Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Փաշինյանը Երևանում ներկա եղել Երեմյան Projects ընկերության կատնամդերքի արտադրության ժամանակակից գործարանի բացմանը ծանոթացել է ստեղծված պայմաններին արտադրական հզորություններին։ Ներդրումային խոշոր նախագծի նպատակն է ապահովել Հայաստանի պարենային համատարածություն և կայուն տնտեսական զարգացումը ագրոարդյունաբերության ոլորտում։ Գործարանը ունի սառնարանային տնտեսություն, լաբորատորիաներ, օրական 150,000 լիտր կաթի մշակման ներուժ։ Վարչապետը նշել է, որ միշտ խոսվում է մեր երկրում ստանդարտների ներդրման հանրահաշտության մասին, և այս ներդրումը ստանդարտի ներդրման օրինակ է։ Մենք անթադ տարբեր ամբիոններից քաղաքական խոսում ենք ստանդարտների ներդրման անհրաժեշտության մասին։ Կառավարության տասնյակ նիստերում մենք խոսել ենք այդ մասին, ասելով, որ մեր երկրում պետք է սահմանվեն ստանդարտներ, և այս ներդրումը շատ տիպիկ օրինակ է ստանդարտի ներդրման, որովհետև սա փոխում է մեր ընկալումը արտադրական ստանդարտների մասին, և այն փաստը, որ այստեղ արտադրությունը, կատնամթերքը որևէ շփում չի ունենում արտաքին աշխարհի հետ, մինչև սպառողի սեղանին հայտնվելը, դա ինքնին արդեն մի ձևակերպում է, որը որոշակի մտածողության և ընկալման փոփոխությունների մասին է ասում։ Եվ հիշում եք, բոլորովին վերջերս կառավարության նիստում ես խոսում էի նրա մասին, որ մենք պետք է նաև առերեսվենք, որ սահմանել ստանդարտ նշանակում է թանկացնել ապրանքը, բայց թանկացնել ապրանքը նշանակում է բարձրացնել ապրանքի որակը և համոզմունք ունենալ, որ այն, ինչի վրա դրած է կատնամթերք, դա իսկապես կատնամթերք է։ Եվ երբ որ այստեղ տրամաբանությունից ենք նայում, մենք հասկանում ենք, որ ոչ թե ապրանքն է թանկացել, այլ սպառողի նկատմամբ վերաբերմունքը և հոգատարությունն է միացել։ Սա շատ կարևոր արձանագրում է, որովհետև այո, սննդի անվտանգությունը մի պրոբլեմ է, որի հետ մենք բախվում ենք, և շատ հաճախ է պատահում, որ մենք չենք արձանագրում պատճառը հետևանքային կապը սննդի անվտանգության ոլորտում եղած պրոբլեմների և առողջապահության ոլորտում եղած խնդիրների ծավալի միջև, բայց այդ կապը կա և այդ կապը ակնհայտ։ Այս ծրագրով մենք մեծ պատասխանատվություն ենք ստանձնել Հայաստանում զարգացնել թե ժամանակակից անասնապահությունը և կատնամթերքի արտադրությունը և թե կատնամթերքի սպառման նոր մշակույթը։ Եվ այսօր նախագծի արդյունքում ունենալով այսպիսի մասշտաբների, այս որակի, այսպիսի սարքավորումներով ու տեխնոլոգիաներով հագեցած կես ժամանակակից պերմայքի պրոտարա, մենք վստահ կարողանում ենք խոսել մեր առջև տրված հանձնարարության ամբողջական կատարելու մասին։ Այս ծրագիրը առաջիարդին պարենային անվտանգության ապահովման խնդիր է։ Ինչը մեր նպատակներից գլխավորն է։ Մենք որպես կառավարություն աջակցում ենք մեր բոլոր այն տնտեսվարողներին, որոնք ստեղծում են նոր արտադրանք, որոնք ստեղծում են նոր արտադրություն, նոր աշխատատեղեր են ստեղծում, նպաստում են Հայաստանի Հանրապետության տնտեսության զարգացմանը, և այս առումով պետք է նշել, որ այս գործարանի ծնունդը հենց այդպիսի կառավարության, այդպիսի ծրագրերից մեկի արդյունքն է, որի արդյունքում մենք 3.5 միլիարդ դրամ կառավարությունը ներդրում է ունենալու այս ամբողջական պրոցեսի մեջ, ինչը շատ կարևոր արձանագրում է։ Կարևոր է նշել, որ մեզ համար շատ կարևոր է, որ այս գործարանի հիմնումը ուղերձ է առաջին հերթին այն առումով, որ մենք մեծ ուշադրություն ենք դարձնում որակին, միջազգային ստանդարտներին, որակի ժամանակակից ստանդարտներին, և այսա կարևոր է, քանի որ ոչ միայն կարևոր նրանով, որ մեր քաղաքացիները պետք է անպայման ունենան անվտանգ, բարձրորակ, միջազգային ստանդարտներին համապատասխանող հայկական տեղական արտադրության ապրանքներ գնելու և սպառելու հնարավորություն, այլ նաև, երբ որ մենք խոսում ենք մեր տնտեսության մասին, արտահանման մասին, մեր տնտեսական հեռանկարների մասին,
առաջին հերթին մենք պատկերացնում ենք, որ ապագայում հենց այսպիսի արտադրատեսակներով պետք է մենք ներկայանանք միջազգային շուկաներին։ Արտաքին գործերի նախարար Միրզոյանը հեռախոսազրույց է ունեցել Էստոնիայի արտգործնախարարի հետ, ներկայացրել է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների ընթացքը, ընդգծել է երկու երկրների ղեկավարների մակարդակով հնչեցված 1991 թվականի Ալմաատայի հռչակագրի հիման վրա սահմանազատման գործընթացի շարունակականության կարևորությունը։ Ինչպես դա ընդգծել են միջազգային մի շարք գործընկերներ, այդ թվում Էստոնիայի արտաքին գործերի նախարարությունը։ Այսօրվանից Հայաստանի սահմանապազորքերը պաշտոնապես տանցնում են Հայաստանի պետական սահմանի Տավուշի մարզի Վերքաբեր Ոսկեպարև Բաղանից բնակավայրերի պահպանությունը։ Հայաստանի և Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովները սահմանազատման վերաբերյալ արձանագրություն նկարագրությունը ստորագրեցին անցյալ շաբաթ։ Եվ հենց նույն օրը, մայիսի 15-ին, կառավարության աշխատակազմը պարզաբանեց, որ արդեն իսկ սահմանազատված հատվածներում պետք է սկսեն տեղակայվել ազգայնավտանգության ծառայության սահմանապահուշերը։ Դա տեղի կունենա առաջկա 8-9 օրերի ընթացքում, իսկ Գիրանցի առավելզգայուն հատվածում ավելի ուշ, որովհետև այդտեղ որոշ մանրամասներ ենթակա են լրացուցիչ ճշգրտման։ Մի քանի օր շարունակ սահմանապահ զորքերի մի խումբ ծառայողներ տեղակայման աշխատանքներ էին իրականացնում, և այսօր ազգային անվտանգության ծառայությունը արդեն պաշտոնական հաղորդագրություն է տարածել, հստակեցնելով, թե որ հատվածներում է ստանձնել ծառայությունը։ Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը պաշտոնապես ստանձնում են Հայաստանի Հանրապետության պետական սահմանի Տավուշի մարզի Բերքաբեր բնակավայրի 1.9 կիլոմետր, Ոսկեպար և Բաղանից բնակավայրերի 4.9 կիլոմետր հատվածների պահպանությունը։ Այլ մոտեցում է Գիրանցի հատվածում, որտեղ այս օրերին ամենից շատ մտահոգություններն էին հնչում, կապված սահմանազատման հետ։ Պետական սահմանի Գիրանց բնակավայրի 5.8-18 կիլոմետր հատվածի պահպանությունը մինչև 2024 թվականի հուլիսի 24-ը կիրականացվի անցումային սխեմայով։ Եվ նույն հաղորդագրության համաձայն այդ տեղամասերում հանդիպակաց կողմից Ադրբեջանից այսօրվանից սահմանային ծառայությունը է սկսում իրականացնել Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայության ստորաբաժանումները։ Այն, որ ադրբեջանցի սահմանապահները ևս անցել են սահմանային հատվածների պահպանությանը, հայտնել է Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովը ղեկավարող փոխվարչապետ Շահին Մուստաֆայևը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման աշխատանքների արդյունքում որոշվել է 12.7-18 կիլոմետր երկարությամբ սահմանագիծը։ Սահմանազատման արդյունքում Ադրբեջանի Ղազախի շրջանի 4 գյուղերի՝ Բաղանիս Այրում, Աշաղահասկի Պարախ, Խեյրումլի և Կզել Հաջիլի տարածքները 6.5-18 կիլոմետր քառակուսի վերադարձվել են Ադրբեջանին։ Այս գործընթացին անդրադարձել է ԵԱՀԿ գործող նախագահ Եմ Բորջը։ Մասնավորապես ադրբեջանական ապագործակալությանը տված հարցազրույցում սահմանազատման գործընթացում քայլերը նա առաջընթաց է անվանել։ Սահմանազատման գործընթացում առաջընթաց կա, ինչը նշանակում է քայլեր հնարավոր խաղաղության համաձայնագրի ուղղությամբ։ Սակայն կայուն երկարատև կարգավորումը նախկինի պես երկու կողմերից պահանջում է լուրջ փոխզիջումներ և բավականաչափ քաղաքական կամք, ըմբռնումն այն բանի, որ հասարակությունում անհրաժեշտ են համարձակ քայլեր և պրագմատիզմ։ ԵԱՀԿ գործող նախագահը վերջերս էր Հայաստանում և Ադրբեջանում։ Երկու երկրների միջև տեղի ունեցող գործընթացներին շարունակում են ուշադրությամբ հետևել նաև Միացյալ Նահանգներում։ Ուստի պատահական չէ, որ այս ամենի ֆոնին տարածաշրջանում է Միացյալ Նահանգների պետքարտուղարի Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Լուիզ Բոնոն։ Նա երեք հանդիպումներ է ունեցել Հայաստանում, քննարկելով տարածաշրջանային անվտանգության հարցեր, խաղաղության պայմանագրի նախագծում առանցքային հարցերի շուրջ մոտեցումները և դրանց համաձայնեցման ուղղությամբ ջանքերը, դարձյալ անդրադառնալով Ալմաատայի հռչակագրին։ Նախորդ անգամ Ադրբեջանը հրաժարվել էր ընդունել Բոնոին։ Առաջիկայում, սակայն, Բոնոն կայցելի նաև Ադրբեջան քննարկելու Երևանի և Բաքվի միջև խաղաղության գործընթացը։ Այդ մասին հայտնել են Միացյալ Նահանգների դեսպանությունից։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Հանրապետության նախագահը ընդունել է Հայաստանի Բանկերի միության նախագահին, իր պատրաստակամությունը հայտնել նախագահի լիազորությունների շրջանակներում աջակցել երկրում բանկային ոլորտի բարեփոխման ու զարգացման ուղղված նախաձեռնություններին։ Հորիզոնում այսքանը, կհանդիպենք ժամը 20-ին։